Ինչ վերաբերում է շորթման դեպքերին, նախ ասեմ, որ սա միայն չի վերաբերում ազատազրկման վայրերին, սա մեր հասարակության խնդիրն է արդեն դարձել, այլ խնդիր է, որ ազատազրկման վայրերից տեղեկությունները, որ գալիս են, նախորդ տարիների համեմատ աճ են գրանցել։ Նաև դրսում գալիս են մարդիկ, որոնք զոհ են դարձել մեր մարդկանց։ Այսինքն, մեր շփումը ամբողջական է այս առումով, և իսկապես կարող եմ ասել, որ կան դեպքեր։ Երևույթը, որի մասին մենք հիմա զրուցում ենք, կոչվում է և բնորոշվում է հոգեբանության մեջ որպես հակասոցիալական բարդի դրսևորման ձև։ Չկա որևէ պենիտենցիա հիմնար, որտեղ չգիտեմ, բայց այս ամենայն դեպս, որտեղ այս երևույթը արդա չի։ Պետք է ամեն ինչ անենք պետական կառույցները իրենց հերթին և յուրաքանչյուրս որպես անհատ, որ կարծում եմ այսօր երիտասարդության մեծագույն մասը համացանցից օգտվում է և նաև սոցիալական ցանցերով հաղորդակցության մեջ է տարբեր մարդկանց հետ։ Եվ պետք է պարզապես վարքականում իմանալ, պատրաստ պետք է լինել դրա։ Երբ որ դիմացինը տիրապետում է քո անձնական տվյալներին, դու դառնում ես խոցելի։ Առավել ևս, որ այդ տվյալները վերաբերում են ոչ միայն պարզ ինֆորմացիոն տվյալներ են, այլև պատկերներ են։ Ազատազրկման վայրերում հայտնվելու, առհասարակ որևէ բան հայտնվելու տարբեր միջոցներ կան։ Այսինքն սա շատ դեպքերում, շատ-շատ դեպքերում իսկապես հիմնականում արգելվում է այն ամեն ինչը, ինչը թույլատրելի չի, որ մտնի ազատազրկման վայր, բայց հիմնականում արգելվում է ճարտարապետ տեսակությունների հետ քանակ, որից օգտվելու իրավունք ունի, և երկարաժամկետ տեսակությունների քանակ, որից իրավունք ունի դատապարտել օգտվելու, և լինում են դեպքեր, երբ որ փորձ է կատարվում, որևէ բան, որը օրենքով նախատեսված չի դատապարտելի համար, հասցնել դատապարտել։ Սրանք բավականին կանխարգելի են և հավատացեք, իսկապես հավատացեք կանխարգելի։ Քրեակատարողական ծառայողների մեջ եղել են դեպքեր անբարեղիղ հա վերաբերմունքի իրենց պաշտոնական։ Սա խիստ պատժելի է և եթե հետաքրքրվեք, հաստատ իմանաք ստատիստիկա, որ խստագույնս պատժվել են աշխատանքից են հեռացվել և այլն։